Եթե մենք կորցնենք Արցախը, մենք շրջենք մեր պատմության վերջին էջը։ Հեղինակին, բոլորդ գիտեք, խոսքերը ևս, հեղինակը Մոնթեն էր, Հայաստանի և Արցախի ազգային հերոս, ով բացի խոսքից նաև գործով ապացուցեց իր այս հայկական շահի բացահայտ և էքսկլյուզիվ արտացոլումը։ Դրանից 28 տարի անց 2020 թվականի հոկտեմբերի 21-ին հնչեց մեկ այլ միտք, առանց Արցախ Հայաստան չկա։ Սա ևս ես ընկալում եմ, որ հայկական շահի նորից ներկայացություն, սակայն տարբերություն Մոնթեի, այստեղ խոսքի և գործի միջև որոշակի տարբերություն կար, և բացի խոսքից և գործից նաև հետագայում պարզվեց խոսքի և խոսքի տարբերություն կար, որովհետև 2021 թվականի նոյեմբերի 22-ին առանց Արցախ Հայաստան չկա խոսքի հեղինակը, որը Նիկոլ Փաշինյանն է, հայտարարեց, որ Արցախը մեզ համար ոչ թե տարածք է, այլ իրավունք։ Ես իրականում հակված եմ հավատալու և ուզում եմ պնդել և հավատալ նրան, որ այս խոսքը ոչ թե տարածք է, այլ իրավունք, ի նկատի է ունեցվել Արցախի ժողովրդի իր պատմական հայրենիքում ինքնորոշման իրավունքի իրացման կոնտեքստում։ Եվ կխնդրեմ, որպեսզի պարոն Փաշինյանը օգտագործի այս հնարավորությունը և վերահաստատի նախ առանց Արցախ Հայաստան չկա իր դիրքորոշումը, և ապա տարածքի և իրավունքի միջև այդ տարբերակումը, որ դրվել է, դա եղել է բացառապես Արցախի ժողովրդի իր պատմական հայրենիքում ինքնորոշվելու իրավունքի շրջանակներում։ Արցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, պիտի ցավով արձանագրեմ, որ կամ գուցե ոչ ցավով արձանագրեմ, այնուամենայնիվ զգացմունքներս դժվարանում եմ վերնագրել, բայց կարձանագրեմ, որ համեն դեպս Մոնթե Մելքոնյանը այնքան խելացի չի գտնվել, որ Երևանի պետական համալսարանի պատերի տակ ծվարած կաշառքներ հավաքելով միլիոնատեր դառնա, և շատ մեծ ժառանգություն է թողել, որպեսզի ոմանք Երևանի պետական համալսարանի ֆակուլտետներից մեկի պատերի տակ ծվարելով 5, 10, 15-20, հետևաբար երբեմն ավելի շատ դոլար կաշառքներ հավաքելով միլիոնատեր դառնան։ Ինչ վերաբերում է ձեր ընդհանրապես գործելակերպին, ուրեմն մենք մեր ասելիքը ասում ենք, այստեղ բան չի, որ ձեր այս նախադասությունը կարակ կրկնեք, ուրեմն մենք ասում ենք այն, ինչ որ նպատակահարմար ենք համարում, և այն, ինչ որ ասել ենք, կառավարության ծրագրում գրած է, բացեք, կարդացեք, եթե հիշողության հետ կապված խնդիրներ ունեք, կրկնեք, անգիր արեք, և մեզ չասեք այս նախադասությունը կարակ ասեք, թե չեք կարող ասեք։ Մենք կարող ենք բազմաթիվ նախադասություններ ասել, որի ձեր ունքերը կբարձանան։ Այնպես որ այն, ինչ որ մենք ունենք ասելու, գրված է կառավարության ծրագրում։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես հասկանում եմ, պարոն Փաշինյան, որ համալսարանը ձեր հոգում թողել է բավական խորը հետք, և համալսարանի անվանումը ձեզ մոտ առաջացնում է որոշակի ասոցիացիաներ, ոչ հաճելի բնավ, բայց ես չէի ցանկանա խորանալ այդ անբասանքների մեջ, պատիտակի զրույցների մեջ, սպիտակ դեղին պատիթերթերի դեղեկությունների, եթե կամ փաստեր, ապա գիտեք հնարավորությունը, և կարողանում եք հրամանը տալ, և կարողանում եք ուղղությունը տալ, և կարողանում եք հրահանգավորել, ամեն ինչի ձևը գիտեք, այնպես որ եթե ունեք ինչ-որ բան, ապա խնդրեմ զբաղվեք։ Հիմա դուք հրաժարվում եք հաստատել հենց հիմա, որ առանց Արցախ Հայաստան չկա, որ Արցախը եղել է, կա և մնալու է հայկական, կոնկրետ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ և կառավարության դիրքորոշումները արտահայտված են Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում, Հայաստանի Հանրապետության վարչապետի ելույթներում, Հայաստանի Հանրապետության վարչապետը ձեր պասի կարիքը չունի, որպես ինչ-որ բան հայտարարի կամ չհայտարարի։ Ինչ վերաբերում է փաստերին, փաստերով ես չէ, որ պիտի զբաղվեմ, փաստերով պետք է զբաղվեն իրավապահ մարմինները, եթե կան, թող զբաղվեն, եթե չկան, թող չզբաղվեն։ Երևանի պետական համալսարանը իմ հոգում իհարկե շատ մեծ հետք է թողել, բայց գրպանումս ոչ մի հետք չի թողել։ Շնորհակալություն։ Արամ Վարդևան։